Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանին դատարանը պարտավորեցրել է ներողություն խնդրել 5-րդ ալիք հեռուստաընկերությունից եւ 300 000 դրամ փոխհատուցում վճարել։ Վճռաբեկ դատարանի որոշումն ուժի մեջ է մտել 3, ԿՊԱ-ական պատգամավորը 5 օրվա ընթացքում պարտավոր է կամովին կատարել դատարանի պահանջը։ Պատգամավոր Արթուր Հովանիսյանը պարտավորվում է ներողություն խնդրել հրապարակայնորեն 5-րդ ալիք հեռուստաընկերությունից իր Facebook-յան էջում գրառում կատարելու միջոցով հեռուստաընկերության գործարար համբավ արատավորող արտահայտություններ թույլ տալու համար եւ իհարկե ոչնյութական վնասի փոխհատուցման գումար պիտի վճարի։ ԿՊԱ-ականը 44-օրյա պատերազմի 9-րդ օրը 2020-ի հոկտեմբերի 6-ին Facebook-ի իր էջում տեղադրել էր այս սքրինը։ Այս լուսանկարը Ստեփանակերտում իրավիճակի մասին Ֆրանսիայի հանրային հեռուստաալիքի ռեպորտաժից է, որ մեր հեռուստաընկերությունը թարգմանաբար վերահեռարձակել էր հաշվի առնելով դրա պրոհայկական շեշտադրումները։ Հովանիսյանն իր գրառման մեջ զրպարտչական արտահայտություններ էր արել։ Դատարանում 5-րդ ալիքի շահերը պաշտպանող փաստաբանը նկատում է, որ իրավական վեճը տևել է մոտ 3 տարի, սակայն չի կարծում, թե դատարանը դիտավորյալ գործի քննությունը ձգձգել է։ Սա ամենևին ես չեմ պայմանավորում կոնկրետ լոկալ այս գործով արդարադատության ձգձգման ինչ-որ միտումի հետ, որովհետև դատական համակարգը առհասարակ ծանրաբեռնված է Հայաստանի Հանրապետությունում եւ հաշվի առնելով, որ այս գործը անցել է վերադասության երաստիճան դատական ատյաններով, մենք 2023 թվականի մայիսին նոր ունենք արդեն օրինական ուժի մեջ մտած դատականակ։ Ուրեմն մանրամասների վերաբերյալ դատարանը պարտավորեցրել է, որ ԿՊԱ-ական պատգամավորը իր Facebook-ի էջում հրապարակի այս տեքստը։ Սույն գրառմամբ ցանկանում եմ հրապարակայնորեն ներողություն խնդրել Շարկ Սապայից, ով հանրությանը ներկայանում է 5-րդ ալիք անվան ներքո։ Վերջինի անունն ու բարի համբավը արատավորող 5-րդ ալիք, ես ինչ եք անում, Իլյուշն ու Հաքինազը ավելի մեղմ են արտահայտվում վիրավորական գրառումը հրապարակելու համար։ Եթե 5 օրվա ընթացքում կամովին չի կատարվում դատանի օրինական ուժի մեջ մտած ակտի պահանջը, գումարի բռնագանձման պահանջի մասով արգելանք կդրվի, իսկ վիրավորանքի հետ կապված հերքման, այսինքն ներողություն խնդրելու տեքստ հրապարակելու առումով, այս արդեն հարկադիր կատարման գործիքակազմով։ Դուք 5-րդ ալիքից եք, չէ՞։ 5-րդ ալիքի գործարար համբավն արատավորելու զրպարտելու համար մեր փաստաբանական թիմը եւս 2 հայց է ներկայացրել դատարան։ Պատասխանող կողմը կրկին ԿՊԱ-ական պատգամավորներն են։ Ճեպազրույցի ընթացքում Խաչատուր Սուքիասյանը 5-րդ ալիքի դարձյալ գործարար համբավը արատավորող արտահայտություններ էր արել, ինչպես նաեւ զրպարտչական բնույթի հետ այդ դեպքում, ասելով, որ լրատվական կոչվելու իրավունք չունեք, ձեր սեփականատերը թալանչի եւ այլն ես կողմ են կողմ, որոնց իրավական գնահատականը ստանալու համար հայցադիմ է ներկայացվել դատան եւ հիմա դատաքննության փուլում ենք։ Ձեր ալիքի համար ինչ կան վատ այդքան լավ է։ Երկրորդ հայցը ԿՊԱ-ական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանի դեմ է։ Տեսնելով 5-րդ ալիքի խոսափողը եւ հասկանալով, որ 5-րդ ալիքից է ներկայացուցիչը, ասում է, որ ձեզ համար ինչքան լավ, երկրի համար այդքան վատ եւ հակառակը։ Մեր հայրենիքում, Հայաստանում ու Արցախում տեղի ունեցող իրադարձությունները անաչառ լուսաբանելու ճանապարհին առաջացած խոչընդոտները 5-րդ ալիքը շարունակելու է վերացնել իրավական ճանապարհով։ Տարոն Կոխլիկյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։